Տարիներ առաջ տեղեկատվական մարտերը մեր դիրքերից անհատ էնտուզիաստներն էին վարում։ Այսօր պատերազմը վիրտուալ եւ էլեկտրոնային դաշտում ավելի համակարգված է։ Կարգավորող կառույցներ կան, հատուկ ամբիոն լեզվաբանական համալսարանում։ Արդյունքը երևաց օգոստոսյան կարճատև պատերազմի ընթացքում, նշում են մասնագետները։ Հայկական մամուլը օգոստոսի դեպքերի ժամանակ առանձնահատուկ լավ աշխատեց, վստահաբար կարող եմ դա փաստել, շատ քիչ կայքեր եւ լրատվամիջոցներ գտնվեցին, որոնք չէին գիտակցում կարևորությունը իրավիճակի։ Ակտիվ էին նաև ադրբեջանցիները, սակայն հակառակ էֆեկտով։ Փորձագետը Բաքվի քարոշչական կիքսերի ու ապատեղեկատվության օրինակներ է բերում։ Դա թերթայեմ կայքի աշխատանքի խափանումն էր եւ այդտեղ սկրինշոթի տեղադրումը ադրբեջանական կողմից, որը շատ վատ ձևով էր արված, սխալ ձևով էր արված, որովհետեւ սխալ թեգ էր դրված նյութի վրա, պաշտպանության նախարարության ռելիզի հետ, որը չգիտես թե ինչու միայն թերթայեմ էր փրկնացել եւ միայն ռուսերեն լեզվով գնացել էր Սենոր Հասրազյանի ֆոտոն։ Երկրորդ դեպքը, երբ որ Twitter-ում սկսեցին fake հայ մտավորականների անունից account-ներ բացվել եւ տեղադրվել հայերի կողմից բազմաթիվ զոհերի մասին ապատեղեկատվություն, բայց նույնպես վատ էր արված, որովհետեւ սկրինշոթի վրա երևում էր delete կնոպկան, որը հնարավոր է ունենալ միայն այն դեպքում, եթե դուք եք այդ սկրինշոտը անում եւ ադրբեջանական մամուլում բնականաբար չէր կարող նման հայտնել։ Ուղղաթիռը խոցելուց հետո ադրբեջանցիներն ավելի զգուշավոր էին։ Ամեն դեպքում զգոնությունը թույլատրել պետք չէ, ընդգծում է Էլի Բեգովան։ Ամեն բան չէ, ինչ ադրբեջանական մամուլից պետք է բերել ներքին դաշտ, պետք է ամեն ինչը ստուգել, առհասարակ չհավատալ են ամեն ինչին, ինչ ադրբեջանական մամուլում տպվում է։ Ռուս-վրացական հակամարտություն, Ուկրաինա, Իրաք, իսլամական պետություն պայքար։ Հայ փորձագետները նաև այս օրինակներով են ներկայացնում տեղեկատվական պատերազմների առանձնահատկությունները։ Որոշ դրվագներ նաև հայ-ադրբեջանականում կան։ Ապատեղեկատվության աննախադեպ ծավալով, քարոշչական եւ հակաքարոշչական հնարքների առատությամբ սոցիալական ցանցերի օգտագործումը շատ ակտիվ է։ Տեղեկատվական պատերազմի միուս ճակատը Թուրքիայի հետ է։ Այստեղ մեր ակնհայտ առավելությունը մամուլի ազատությունն է։ Թուրքիայի ցուցանիշներն ըստ միջազգային հեղինակավոր կառույցների անմխիթար են, ամենամեծ բանտը լրագրողների համար։ Սա ամենատարածված բնորոշումն է։ 90 թվականից մինչ 2009 թվականը Թուրքիայում սպանվել են 49 լրագրող, 2014 թվականին լրագրողներ առանց սահմանների կազմակերպության կողմից հրապարակվեց հերթական զեկույցը, որտեղ ևս 180 երկրների շարքում Թուրքիան զբաղեցնում էր 154-րդ հորիզոնականը։ Նույն կերպ էլ Թուրքիայում սպանում են ցեղասպանության թեման։ Պետական մասշտաբով պայքարը սկսվել է 70-ականներին, նշում է թուրքագետ Արտակ Շաքարյանը։ 80-ականներին հերքումը փոխարինեցին կասկածով, ձեռագիրը տեղափոխվեց 21-րդ դար։ 100 տարվա մեջ հերքման քաղաքականությունը պահպանվել է։ Էրդողանը Դավութոգլուն օգտագործելով shared pain, հա, ընդհանուր ցավ, ընդհանուր արդար պատմություն տերմիները պարզապես փորձում են փափկացնել հերքումը։ Թուրքական հերքողականության սկզբունքը, կասկածի տարածումը մնացել է նույնը։ Բաքվում օգոստոսին ավակ եղբորը գերազանցեցին։ Փորձագետները հիշում են, որ մի քանի տասնյակ զոհի պարագայում անգամ չէին դադարեցնում զվարճալի հեռուստահաղորդումները։ Ալիևը ցավակցում էր ֆուտբոլիստի մահվան կապակցությամբ։ Զոհերի թվի վերաբերյալ պաշտոնական ու մեդիայի տվյալները խիստ տարբերվում էին։ Պատահական չէ, որ վերջերս Ադրբեջանում լրատվամիջոցների առջև տաբու դրվեց՝ չգրել ու չխոսել բանակի մասին։ Տեղեկատվության միակ աղբյուրը պաշտպանության նախարարության այսպես կոչված պրես ռելիզն է։ Արկադի Գրիգորյան, Վահե Եղազարյան, ժամը լրատվական։